ուրեմն ձեր երկու կարճ հարցին պատասխանեմ կարճ, այո, ԲՀԿ-ում քրքերը հանդարտվել են, ինչ վերաբերում է ով է իրական ընդդիմություն, ով ոչ, ես չեմ կարծում, որ դա որոշող իմ շատ հարգարժան գործընկեր Լևոն Զուրաբյանն է, դա որոշողը ժողովուրդն է, եւ ես կարծում եմ առաջիկա ընտրություններում եւս ժողովուրդը հանրությունը իր քրվարկությամբ կորոշի ով է ընդդիմություն, ով է ոչ, ում է տալու ձենը, ում է համարում ընդդիմություն եւ ում է համարում ոչ ընդդիմություն։ Սա է, չեմ կարծում, որ այդ չափորոշիչները պիտի սահմանված լինեն իմ շատ հարգարժան գործընկեր Լևոն Զուրաբյանի կողմից։